Գյուղական ուսուցիչը շատ կարևոր ինստիտուտ է ընդհանրապես։ Եթե գյուղում կա դպրոց եւ ուսուցիչ, այդ գյուղում կա շունչ, այդ գյուղում կա ձգտում ավելի լավ կյանքի, եւ ժամանակին ուզում հիշեցնել, որ սահմանամերձ մանավանդ շրջաններ, սահմանամերձ գյուղեր եւ փոքր գյուղեր ուղարկում են ուսուցիչներին, ասենք 5 տարի ժամկետով, տալիս էին տնտեսություն, լրացուցիչ հնարավորություններ, բանակից էին ազատում, 90-ականներին եւ 2000-ականների սկզբին կար առանձին ծրագիր զինվորական ծառայության փոխարեն երկար աշխատում, 3 տարի, 3 տարի ուսուցիչ էին աշխատում եւ այլն, ընկերներ ունեմ, որ այդպես գնացել են ծառայության, եւ դա վատ բան չէ իրականում, եւ գյուղում դպրոցի բացակայությունը դա շատ վատ բան է։ Ամեն դեպքում ունենք փաստ, որ այսօր փոքր գյուղերում դպրոցները փակվում են եւ դրանց փոխարեն ստեղծվում են, ասենք, էլի կա, դա անժխտելի փաստ է իհարկե, ստեղծվում են ավելի մեծ դպրոցներ, այսպես ասած մոդուլային դպրոցների ծրագիրը կա, բայց թվերը այդքան էլ լավ չեն։